Նրա կյանքի վերջին շրջանում 325 թվականին նրան այցելել է նրա հաջորդ կաթողիկոսը, նրա որդին, կրտսեր որդին Արիստակեսը, եւ Արիստակեսից նա ստացել է փաստորեն Նիկիայի տիեզերական առաջին ժողովի, այսինքն համաքրիստոնեական առաջին ժողովի որոշումները, օրհնել է դրանք, ավելացրել եւս 20 կանոն այդ 20 կանոններին եւ հորդորել, որ հայ եկեղեցում առաջնորդվեն ընդհանրական սկզբունքներով եւ նաեւ տեղական եւս 20 սկզբունքներով։ Այսինքն ի սկզբանե եւ Գրիգորի եւ Տրդատի մոտեցումը հետեւյալն էր. հայ եկեղեցին ընդհանրական եւ առաքելական սուրբ եկեղեցու մասն է լինում, բայց միևնույն ժամանակ այն պետք է ունենա իր առանձնահատկությունները, որը հետագայում ամբողջ եկեղեցու պատմության եւ առհասարակ հայոց պատմության մեջ դրսևորվում է սրբորեն։ Նախագծի գլխավոր գործընկերն է Կոնվերս բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։